Ֆրանսիան ողջունում է Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև վերջերս տեղի ունեցած ուղիղ հեռախոսային զրույցը եւ նրանց որոշումը հրավիրել սահմանային հարցերի երկկողմ հանձնաժողով եւ բանակցություններ սկսել երկու երկրների միջև խաղաղ պայմանագրի շուրջ, նախորդին հայտարարել է Ֆրանսիայի արտգործնախարարությունը։ Եվրամիության արևելյան գործընկերության հարցերով Ֆրանսիայի դեսպան Բրիս Ռոկֆեյը հաջորդ շաբաթ կմեկնի Բաքու։ Ապրիլի 11-ից 14-ը Երևան կատարած իր այցից հետո այդ բանակցությունների մոնիթորինգը շարունակելու նպատակով նշված է հաղորդագրության մեջ։ Ֆրանսիան Բրիս Ռոկֆեյն այլևս չի նշում որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ, թեև հենց այդ կարգավիճակով նա տարածաշրջան այցելեց ապրիլին։ Փարիզը, Մոսկվայից եւ Վաշինգտոնից հետո վերաորակավորում է իր համանախագահին, դրանով իսկ վերջնելով Մինսկի խմբի համանախագահությանը։ Հատկանշական է, թե ինչպես երեք համանախագահ երկրները վերանվանեցին իրենց ներկայացուցիչներին։ Ֆրանսիացի համանախագահը դարձավ Ֆրանսիայի դեսպան Եվրամիության արևելյան գործընկերության հարցերով, ռուս համանախագահ Իգոր Խովայևը պաշտոնապես անվանվեց Ռուսաստանի արտգործնախարարի հատուկ ներկայացուցիչ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցում։ Այս մասին ապրիլի 15-ին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Անդրու Շոֆերն էլ ԱՄՆ պետ դեպարտամենտի Կովկասում բանակցությունների հարցերով ավագ խորհրդականն է, հայտնել է Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը։ Այս պաշտոնում նրա պարտականությունները ներառում են ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահի եւ վրաց ռուսական հակամարտության միջազգային քննարկումներին ԱՄՆ պատվիրակության ղեկավարի գործառույթները, ասվում է դեսպանատան հաղորդագրության մեջ։ Այսպիսով, Ռուսաստանը եւ ԱՄՆ-ն Կովկասի հետ աշխատանքի համար նշանակում են հատուկ ներկայացուցիչներ, մինչդեռ Փարիզը Կովկասը դիտարկում է որպես արևելյան գործընկերության մաս։ ԱՄՆ դեսպանատան հայտարարությունն այն մասին, որ դեսպան Շոֆերը կծառայի նաև որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ, վկայում է այն մասին, որ Վաշինգտոնը մտադիր չէ անտեսել ԵԱՀԿ Մինսկի խմբի մանդատը։ Համանախագահության կազմը կապ չունի Մինսկի խմբի մանդատի հետ։ Եթե որևէ մեկը կողքից միջամտի Ուկրաինայի իրավիճակին, մեր պատասխանը կլինի կայծակնային, նման հայտարարություն է արել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ռուսաստանն իր համար անընդունելի ռազմավարական բնույթի սպառնալիքների դեպքում կօգտագործի այն միջոցները, որոնցից դեռ չունեն իր հակառակորդները, նշել է Ռուսաստանի նախագահը։ Ըստ Պուտինի, դրա համար Ռուսաստանն ունի բոլոր գործիքները, այնպիսիք, որոնցով ոչ ոք պարծենալ չի կարող։ Իսկ մենք չենք պարծենա, այլ կկիրառենք, եթե դրա անհրաժեշտությունը լինի, ավելացրել են նա։ Թուրք աշծայրաեղական գործիչ Գորժ Գայլեր ահաբեկչական խմբավորման քաղաքական թևը համարվող ազգայնական շարժման կուսակցության առաջնորդ Դևլեթ Բահչելին կրկին անդրադարձել է Մեջլիսի ընդդիմադիր հայ պատգամավոր Կարոփալյանի Թուրքիայի խորհրդարան ներկայացրած հայոց ցեղասպանությունը ճանաչման առաջարկին։ Բահչելին սպառնացել է, որ Մեջլիսը Փալյանին կզրկի պատգամավորական մանդատից, ասելով. «Դավաճանությունը դավաճանություն է, դրա թարսն ու շիտակը չկա, կամ Փալյանը պետք է ասի, սա իմ Մեջլիսը չէ, կամ էլ Մեջլիսը կանի անհրաժեշտը և դրան կվռնդի, թող գնա Ամերիկա շփվի այնտեղ հայկական սփյուռքի հետ», ասել է Բահչելին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Բաքվում Վրաստանի արտգործնախարար Իլիա Դարչաշվիլիի հետ հանդիպման ընթացքում հայտարարել է, որ հատկապես հետպատերազմյան ժամանակաշրջանում Ադրբեջանը, Վրաստանն ու Հայաստանը լավ հնարավորություններ ունեն երկկողմ ձևաչափով փոխգործակցության համար, և ադրբեջանական կողմը պատրաստ է դրան։ Ալիևի խոսքով Վրաստանը կիսում է այդ դիրքորոշումը, հույս հայտնելով, որ Հայաստանը կհասկանա, որ դա տարածաշրջանում կայունության և անվտանգության հաստատման միակ ճանապարհն է։ Վրաց քաղաքագետ Գելա Վասացեն կարծում է, որ նման հնարավորությունը կախված է Հայաստանի և Ադրբեջանի իշխանությունների դիրքորոշումներից, վերջերս երկու տարբերակի առաջարկվել Բրյուսելում և Մոսկվայում։ Բրյուսելում խաղաղության պայմանագրի արագ կնքում և զարգացում Եվրամիության ֆինանսավորմամբ, Մոսկվայում բանակցություններ հանուն հակամարտությունը երկար ժամանակով սառեցնելու բանակցությունների ապագան ցույց կտա։ Ըստ Վասացեի, խաղաղության պայմանագրի վերաբերյալ Վրաստանի դիրքորոշումը համընկնում է Եվրամիության դիրքորոշման հետ։
Հասկանալի է, որ մենք տարածաշրջանում խաղաղություն ենք ուզում, նշում է քաղաքագետը։ Արդյոք Հարավկովկասյան 3 երկրների համագործակցությանը դեմ չեն լինի երրորդ երկրները, Ռուսաստանն ու Թուրքիան, հարցինի պատասխան Վասացեն նշում է։ Ռուսաստանը կողմ է ստատուս քվոյին, ոչ խաղաղություն, ոչ պատերազմ, ռուսական զորքերը Ղարաբաղում են։ Թուրքիայի դիրքորոշումը կճշգրտվի 2023 թվականի ընտրություններից հետո, եթե մինչ այդ Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորվեն և բոլոր սահմանները բացվեն։ Էրդողանը դա կգրի որպես առավելություն ընտրություններում, եզրափակեց նա։ Վրացահայ քաղաքական մեկնաբան Արնոլդ Ստեփանյանն էլ իր հերթին նշում է, որ Վրաստանը մշտապես հայտարարել է ու հիմա էլ նշում է, որ երկկողմ համագործակցության ձևաչափն իր առաջնահերթությունների ցանկում է։ Հայաստանին ու Ադրբեջանին բարիշացնելու փորձերը մշտապես եղել են, բայց ցավոք սրտի հաջողությամբ չեն պսակվել։ Ես հիշում եմ, դեռ 10 տարի առաջ բավականին լուրջ մակարդակում այդպիսի փորձեր արվեցին, բայց չստացվեց, ասում է Ստեփանյանը։ Ստեփանյանն ընդգծել է. Վրաստանը շատ լավ հասկանում է, որ տարածաշրջանում տնտեսական պոտենցիալը մի քանի անգամ կմեծանա, եթե երեք երկրները գտնեն համագործակցության բանալին, խոսելով այն մասին, թե արդյոք այդ համագործակցությունը դեմ չի լինի Թուրքիան, Արնոլդ Ստեփանյանն ասաց. Իհարկե ոչ, Թուրքիային ձեռնտու է տարածաշրջանային համագործակցությունը երրակող ֆորմատով։ Կարծում եմ, առհասարակ բոլորին է ձեռնտու տարածաշրջանում կայունությունն ու տնտեսական զարգացումը։ Իհարկե, Թուրքիային ձեռնտու է տարածաշրջանի կայունությունն ու զարգացումը։ Եզրափակելով Ստեփանյանը նշել է, հանգույցը Երևանում ու Բաքվում են, և հենց այդ մայրաքաղաքներում էլ պետք է փորձել լուծումներ գտնել։ Քաղաքագետ Հակոբ Չաքրյանը կարծում է, որ ռուս-ուկրաինական պատերազմը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը մղել է 10-րդ պլան։ Միջազգային հանրության ուշադրությունը հիմնականում սևեռված է Ուկրաինայի ճգնաժամի վրա։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման շուրջ մրցապայքար է ծավալվում մի կողմից ԱՄՆ-ի ու Եվրամիության, մյուս կողմից Ռուսաստանի միջև։ Ռուսաստանը չի ուզում այդ գործընթացից օտարվել, որովհետև օտարվելու դեպքում Հարավային Կովկասի հետ նրա առնչությունների ծավալն էլ է փոքրանալու։ Եթե նույնիսկ նման սադրանքների պատճառով հայ-թուրքական բանակցությունները տապալվեն, ըստ թուրքագետի, մենք կորցնելու բան չունենք։ Եթե հաղորդակցության ուղիներն ապաշրջափակվեն, շահելու է Թուրքիան։ Դա առաջին հերթին պետք է Թուրքիային, եզրափակեց նա։